Նոր գործեր կարող եք սկսել, սիրելի հետևորդներ, եւ առաջ գնալ առյուծ, խոյ եւ աղեղնավոր։ Կրակի տարերքի ազդեցության տակ ծնվածների համար այն նոր ծրագրեր կբերի։ Նրանք, ովքեր ծնվել են ամսի 20-ի մոտակայքում, այսինքն մարտի 20, հուլիսի 20-25 եւ նոյեմբերի 20-25, եւ այդպես պարբերաբար նաեւ օդի տարերքի ազդեցության համար է բարենպաստ երկվորյակ եւ աղեղնավոր։ Կշեռքների համար հակառակ դիրքում է լինելու, այդ բարդությունները դուք կարող եք զգալ, դիմակայեք, սիրելի կշեռքներ, այդ ժամանակահատվածում Վեներան արդեն ձկներում է լինելու, փոխադարձ սիրո համբերության արդյունքում դուք կարող եք հաղթահարել այդ խնդիրները։ Առյուծների համար մասնագիտություններից կարևոր, որոնք կարող են օգտագործել այդ արևի էներգիան, որովհետև արևը հենց գտնվում է իր օթևանում։ Այդ հանճարեղությունը, այդ հանճարեղությունը ուրանն է, այդ տաղանդները, որը շնորհում է մարդուն առյուծի կենդանակերպում, արեգակն է, եւ կարող են լինել ադմինիստրատորներ, հիմնարկության ղեկավարներ, նրանք պետք է փայլեն իրենց տաղանդներով, եւ առաջնորդներ, դեսպաններ կարող են լինել, քաղաքական գործիչներ, նրանց մոտ է այդ առյուծի կենդանակերպը առավելապես ակտիվ, եթե Յուպիտերն էլ է գտնվում այդտեղ, եթե մնացած մոլարակային դիրքավորումներն էլ են օգնում։ Եվ շատ կարևոր է այն անձանց համար, ովքեր զբաղվում են երեխաների դաստիարակությամբ։ Դպրոցներն են դրանք, նրանք լավագույն մարզիչներ են, եթե Մարս, Յուպիտեր եւ մնացած մոլորակները այդտեղ են։ Երեխաների հետ կապված հարցերը, ժամանցի հետ կապված հարցերը տրվում է առյուծի կենդանակերպին։ Գիտեք ինչն է հետաքրքիր, առյուծները պարբերաբար փոխում են իրենց մասնագիտությունները, քանի որ իշխող նշան են նրանք երկրորդական դերում, ինչպես նաև այծեղջյուրն է, իրենց դժվար են տեսնում։ Ուստի պետք է ուշադիր լինեն։ Վարքային դրսևորումներում ես տեսնում եմ առյուծների մոտ փոքրինչ այսպես գոռոզություն եւ հպարտությունը, որը չափից շատ է լինում։ Կարգավորեք ձեր հույզերը խեզգետնին են, բայց ձեր ընդհանուր հանրությանը ներկայանալու այդ ձիրքը, դուք առյուծ եք, դուք պետք եք ադմինիստրատիվ կառավարման համակարգում, բայց նաև պետք է լինեք խոհեմ, չեմ կարող ասել խոնարհ, առյուծը չի կարող լինել խոնարհ, բայց փորձեք ձեր իսկ մոլորակային, ձեր իսկ այդ էներգիայով լցնել մեր կյանքը ուրախությամբ։ Ժամանցի վայրերն են, երեխաների ուսումնական կենտրոններն են, այն բոլոր, այն ամենը, ինչը գեղեցկություն է տալիս, ինչը մի օրինակից է, ինչը կապված է ուրախ եւ երջանիկ կյանքի հետ։ Եվ եղեք երջանիկ, սիրելի առյուծներ, սիրելի։